Սոնա այսօրվա քո 2 ժամ լողանալու պատճառով լրը գրաֆիկիցը սնգա։ Կեք նորմալ է 2 ժամ պատրաստվելը։ Մարդիկ տենց են անում։ Այդ դու ես որ այս 3 մատը ցես թրջում ես, այդպես աչքերդ մաքրում ես, տոնից դուրս ես գալիս։ Սոնա պրոստը իմ ստենդափի հումորներն ես ինձ ասում։ Հա, այդ իրականություն չի։ Տենց չես անում դու։ Կյանքում փնթի բաներ ես անում, հետո գցում ես հայերի վրա։ Հայրը չես սիրում լողանել։ Հայրը չէ, գրի դու։ Ախպոր պես Սոնա, արագացրու, արի արագ գնանք այդ սալիկներն ընտրենք, թե չէ նենց կանես քո ստուդիայի սալիկները դու էլ ինքդ կխփես։ Նենց ես ասում, չեմ խփելու, ոնց որ դու էիր խփելու։ Մարդ ես կանչելու խփեն էլի։ Կամաց խոսած Սոնա, գաս կամաց խոսած, հասարակ աշկա, իսկ հասարակ աշկը դի քեզ արեց 500 բերան, ուզում ես 500 բերան իրար մեջ ասեն ու սաղկակը խոսա, որ ես ու դու կռվում ենք, կամաց խոսա։ Կամացարա, արա, գրիկ, սիրածը դա, սիրածը տերասանը, գիրեշ է գրիկ չան, ամբողջ օրը քո կատակներն են նայում, հմել ծանգությունից մերնում է, քո հետ նկարվելու են, քել, այնգատ նկարեմ, աղջի ինչ ես կանգնում է, գրգի, մոտիկ, գրիկ չատ սարած կանգնած ես միատ լավ, ավեսով ձերըտ կցի, բեր, այսենց, ավեսով, այսենց, գնի, գլուխը տիրուսին, Սոնա ջան, ողանց են մեզ երեքիս կնկարես, այսենց, ապրես, շնորհակալ եմ, հիմա էլ արի 4-ով նկարվի։ Չէ էլի, եթե կարելի է Սոնան ես նկարին չմասնակցի, էլի, բան անենք, մենք գնանք մի քիչ շտապում ենք, էլի ուղղակի, հա։ Լավ։ Գնանք հետո գանանք, մերսի։ Արի, ապրեք, մենք ձեզ շատ ենք սիրում, աղբերներ։ Սիրած միած ես ապահում։ Հա, կոպիտ։ Բարև ձեզ, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Հա, էլի օգնեք, էլի բարև ձեզ, ուրեմն մեզ պետք է ներկեր, մեկ էլ սալիկի համար զատիրկա ու սոսինց։ Միանշանակ ձեզ կառաջարկեմ ֆիորե ապրանքանիշի սոսինձը եւ սարտիչը։ Շատ լավ, իսկ ներկելու համար գործիքներ ունեք։ Նորտումն ամեն ինչ ունի, բալիկ, բրցին։ Շատ լավ, ուրեմն եկեք Գրիկ ջան, ես հստեղ եք, բարլուս։ Ես ինչ եք առնում։ Ինչով ուրասիր եմ աղբորս, կրանտ կուզեք։ Չէ, էլի մերսի շատ չենք ուզում։ Չէ չկա, լսի ինչ եմ ասում, ուրեմն ուշադիր լավ լսի ինչ եմ ասում։ Ես խանութից ինչ վերցնես, փողը հորս արև ես եմ տալու։ Դե ես էլ ինչպես Բաքում մեծացած հայ տղա չէի կարող անտեսել նրա խնդրանք գծիկ պահանջը։ Օրս արև։ Հեն գրիկ ջան, հիմա այն կրանտը վերցնում ենք։ Չէ, էլի մերսի շատ, մերսի։ Սոն։ Չէ, մերսի շատ մենք շտապում ենք։ Դե, հաջողություն, գրիկ ջան։ Զանգ ես, իմ համարն է 094։ Ճանապարհ կտակ մտնեմ, արա։ Բայց եթե շեն մտնելու թողեր մենք մտնեինք էլի։ Սոնա կարաս ես հայլին թեք ես նորմալ իմ կողմ հետևը ստենամ։ Վայ, մի վարկյան աչքերս եմ քսում։ Աչքերդ ես քսում, ես էլ հեսա կողքի ավտոին եմ քսելու։ Ահն, ես էլ քեզ նոր ստենդափի թեմա կգնաս կխոսաս։ Նկատել եք աղջիկները ոնց են մեքենայի մեջ մեյքափ անում։ Ձեռ ես առնում, հա, պրոստը։
Աս Արմեն, Գөр մի հատ հետ զանգի էլի։ հա Արմեն, Գөр տեղս հարմար չի էլի, մի քիչ հետո կզանգեմ։ կայֆավ ատեսել նումարա դու էր զանգել։ Հա, ճիշտ է։ Գөр կգաս հետևիցս։ Չէ, ասա չէ, ասա չէ։ Սուրը ինչը չէ, ասենք թող գա ստուդիա, ինքը ծանր տեղափոխելու բաներ կլինի, համել կգա կօգնի։ Ամեր ստուդիայում, եթե ծանր տեղափոխելու բաներ կա, կգամ կանեմ, օգնեմ։ Սումա։ Հա Արմեն կգամ, դու մենակ ինձ լոքեյշնը ուղարկի։ Okay, ախպերս։ Հա։ Արմեն կարաս ասես ինչի ինձ հասցրեցիր, ստե ու դու չմոտիկացար ավտոին։ Գեր, ֆրեշնոցից ֆրեշ եմ վերցրել։ Կարամ հետո տամ փողը։ Արմեն կայֆավ ատեսել նումարա։ Ումից վերցել ես իրանը հարցերը ինձ ինչ ես կանչե։ Ու արագացրա սոնան ավտոյի մեջ մեզ ասպասում։ Քոնը չի ես ֆրեշնոցը։ Արմեն ջան, ինչի պետք է այս ֆրեշնոցը իմը լինի օրինակ։ Ո՞մն է դե քոնը չի։ Ախարա։ Էս ինչ է։ Ֆրեշնոցը։ Գեր, բայց նա էսի սիրուն են արը։ Ախարա։ Բարի օր ապեր։ Բարև տիկ ջան։ Քոնն այս ֆրեշնոցը։ Չէ, Գրիգ ջան, ես դեռ ուղղակի աշխատում եմ։ Ով ա տերը, մետ տիրոջը կզանգես։ Հա, հիմա զանգում։ Զանգի իմ ապեր։ Էս ինչ արա։ Էս ինչ արա։ Ախարա, արա էս ինչ ա։ Լատե սոնատե։ Արա ինչ կարամել գրիգյատո արա։ Այդ չվերցնես հանկարծ։ Լավը չի, նշվում неприятный դառը привкус ունի այդ։ Այ դաբլ սոնա չինոն խմել եմ։ Շուտվայից ես թե գալի ապե։ Դες մի երկու ամիս կլնի էլի։ Արա էս ինչ ա, արևելյան գրիգ 200 դրամ։ Վախարա, ես ասպասի տերեգա նա ինչ եմ ան։ Բարի օր տղեր։ Ինձ եք հարցրել։ Դու ես տերը ապեր։ Հա, ես եմ տերը, ինչ կա որ։ Ոնց ինչ կա որ։ Իմ ու կնոջս անուններով ֆրեշտոց ես բացեց, մեզ ինչ կա որ։ Ախպեր խի մենակ ձեր անունն է Գրիգսոնը։ Լավ ապե, անունները հələ հասկացանք, անունները մի կողմ։ Բա մեր նկարները ինչ եք կպցրել։ Ախպերս ասի ձեր նկարները չի։ Պրոստը ձեզ նման է։ Ո խորես ի՞նչ նման է։ Ոնց թե նման, ապե ինչ ես ասում ընկեր։ Լավ, հասկացա ոնց է տրամադրված։ Ջոգել եմ ինչ ես ուզում։ Դե շատ լավ է որ ջոգել ես ու ինչ եմ ուզում։ 20-ից 25% զեղչ։ Բայց ասեմ մենակ ֆրեշների վրա կարամ անեմ։ Կոֆեների վրա չեմ կարող ախպերս։ Արա ընկեր ինչ 25% զեղչ։ Տենց ախորժակըտ։ Լավ, հեսանից առաջարկ անեմ, որից չես կարող հրաժարվես։ Դու սոնան, շաբաթը մի օր գալիս ծրի ինչ ուզում վեկալում եմ։ Լավ է։ Գեր, բայց լավ բան ասում կարող է համաձայնվես։ Կարաս մտեի անտանես ես քարակուսի գլուխը։ Ապե լսի դե հիմա ես քեզ ինչ եմ ասում։ Ես հիմա գործեր ունեմ, ստեղից մի պա գնում եմ։ Գնամ, գամ, իրիկունը ստեղով անցնեմ, տնամ ես ինչ կա, չկա, ոչ մի բան ըստե չկա։ Եթե հանգարց ըստեից մի բան եղավ, իրարից չնեղանանք, նայի ասում եմ։ Լավ, կտենանք ախպեր։ Ախպեր։ Կարող է ուզես իմ նկարով անես ֆրեշնոցը։ Ես շաբաթը մի անգամ գամ ձրի ֆրեշ վերցնեմ։ Քո նկարներով։ Հա։ Չէ, ախպեր չեմ ուզում, չկպավ։ Դե всё, պայմանավոր բանք ախպերս ուրեմն։ Առու կամ ախպերս։ Դե կապով լինենք։ Կապով։ Всё։ Չէր եղել, ինչի այսքան ուշացաք։ Բա չիմացար։ Մի աննորմալի մեկ է։ Ոչ մի բան չէ եղել կյանքս։ Հա, ոչ մի բան չէ եղել, սոն։
Այս ինչ ներվային վիճակի մեջ եմ, այս ներվայնությունը մի կողմից է սովն է, մի կողմից է ոնց սովածա ցարակ։ Սոված ես գեր։ Հա, Սոտ դու ես սոված։ Տեն սոտ։ Այսօր այս տղեն քրերին ու աղբերներին տանում է պատիվ տալ։ դու Արմեն։ Միշտ դուք եք պատիվ տվել, այսօր ես եմ տալու։ Արմեն, մենք քեզ երբեք պատիվ չենք տալիս։ Մենք ուղղակի քո փոխարեն հաշիվն ենք փակում։ Դրանք տարբեր բաներ են։ Ամտեսեցիր ապե։ Գնացինք։ Այ չես խոսում ինչը գնացինք նորսկի քո ֆրեշի հաշիվը չէր կարում փագեիր։ Չիմացաք ինչ եղավ էդի։ Հա։ Անոր փող գտա 10000 դրամ։ Որտե՞ից։ Ըստե սիդերլի գիտես։ Երա կարող է գիտես իմ ավտոն տաքսի արա, որ հետևից փող ես գտնում, փող ես գթե։ Էդ իմ ավտոն արա նշանակում է իմ փողն արա։ Հա, քո փողն է։ Դες ուրեմն այսօր էլ եք դուք պատիվ տալի։ Կնստես սոնա։ Ինչ կուտեք։ Սոն, Արմեն, սոն մոտ կարևոր բան ունեմ հետդ խոսալու էլի։ Mən դուրս արի էլ այդ հեռախոսիդ մեջից խնդրում, կարևոր բան ունեմ ասելու։ Սոն, դու Գրիգին իրոք սիրում ես, չէ՞։ Նես չի փողերի համար ես Գրիգի հետ։ Իմ ընկերն է, էլի ուզում մտահոգվում եմ իր համար, ուզում իմանամ։ Արմեն, որ ճիշտ ասեմ Գրիգին չես ասի, չէ՞։ Հա, չեմ ասի, իհարկե չեմ ասի։ Հա, Արմեն, Գրիգի հետ փողերի համար եմ։ Да. Приехали. Գրի քեզ մի վարքյանով կարելի, հա։ Ինչ ա եղել Արմեն։ Արի կասեմ։ Գրսոնան քո այդ փողերի համար ամուսնաց է։ Ինչ ես խոսում արա։ Հա, ինքը ասեց։ Արմեն չգիտեմ ինչ եք խոսացի, բայց եթե տես բանը ասե, 100% քեզ ձեռ առնելով ասե։ Ասեմ ավելին, եթե ուզում ես իրականությունը իմանաս, Սոնան ինձանից շատ է փող աշխատում։ Լուրջ ես ասում։ Հա։ Գո դու ես Սոնայի այդ փողերի համար ամուսնացը, հա։ Խորա։ Ապա եթե մի տառ է խոսած, այսօր սոված ես մնալու։ Ինչ ես տես դանդաղ օտում Արմեն։ Հյուգր վայլելով եմ ուտում։ Կլինի թափով վայլես գասին ձոգնես։ Հա, զա վայլեմ։ Կրոշ, ես ինչ ամ է չէ ուտով ուտում, կա ինչ-որ։ Չէ Արմեն, ստուդիայի զուքանը վերանորոգելու համար է տարտիրին դե։ Բայց ինչ ես տենց ասում։ Արմեննա, կարող այդ ներկերն էլ ուտի։ Ոչե։ Իզից ամենից սպասելի է։ Որպես կտանես էդի թողած զուքանում վաղը կգան կներկեն։ Ես գնացի, այսօր լիքը խմբեր ունեմ, առաջի դասը սկսվել։ Ալո։ Ախպերես։ Հա, ախպերես, հա։ Հա, Սոնայի ստուդիայում եմ, ախպերես։ Հա, արգիշտի 11 դրոպ 4։ Մի քիչ առաջացի կտնեմ քեզ։ Всё, օքեյ։
Այս կոֆեն որտեղից քեզ։ Նոր դրեցի։ Կոֆե ես դրում մեծ չես ասում, ուզում եմ, չեմ ուզում, այդ հարց է։ Բր հարցրեցի։ Սենյակում չէիր, չլսեցիր։ Ով ա գալի։ Սա գագա կտենաս։ Բայց դուրյան շատ է սիրում։ Ես իրան շատ եմ սիրում։ Պապաս ա գալի։ Պապան ա գալի։ Հա։ Պապաս։ Արմեն ինչ պապա։ Ով որ գալիս է, շատ լավ երգում է։ Հայրի պապան։ Պապան գիտես ոնց է երգում։ Ասիկ պապան շատ լավ է երգում երկու բաժակից հետո։ Նախոտ պես կլինի պրոստը սուս մնաս, հա։ Ռուսաստանից երգիչ է գալիս։ Ռուսաստանից երգիչ։ Հա։ Արա մի ասա։ Արա մի ասա։ Լավ ասա։ Կանֆուզը։ Կոնֆուզն ա գալի։ Հա։ Yeah։ Բրատյան, Ախպերս, ախպերս։ արա բրատյա, так тебя рад видеть. Այ ախպերս ես էլ ախպերս։ Я тоже очень рад, браты։ Արմեն։ Ստացի ծանոթացի ինգերս, հա։ Բարև, բրատ, Միշա, շատ հաճելի է։ Նիկոլայ։ Արմեն ինչ է Նիկոլայ։ Բա ինչ մի շախբեր, կոնֆուզը չի։ Այդ իրա բեմական անունն է, մարդու իսկական անունը ու կանֆուզ չի։ Ահա։ Ախր բայց իրոք լավն է երգերը։ Ես շատ, անկեղծ ես շատ եմ սիրում։ Իրոք։ Քո երգերը, հա։ Որ երկերը, բրատյան։ Գիտես որ եմ սիրում, օրինակ այն Меня ранила, стоп, ну что за дело, игра։ Այդ եմ շատ սիրում, անկեղծ եմ որ լավ երգ է։ Բանն եմ շատ սիրում են Гра-та-та-та-та, стреляй па-па-па, упика, այդ եմ շատ եմ սիրում, այդ էլ լավ է։ Են յուբակա полниксо։ Բրատյան, այդ իմ երկը չի, բայց։ Գիտեմ, ախպերս, ես իմ սիրած երգերն եմ ասում։ Ընդ Լիլիթ Հովհաննիսյանի տի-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 
օրինակ մատրիցան եմ սիրում, անկախ լավ գրաֆիկաներ են արել, այնտեղ չգիտեմ, Շրեք 2-ն եմ շատ սիրում, հա, այնտեղ Շրեք 2-ը Սիմենիկ շատ լավ ֆիլմ է, ինքը ծիծաղալու է բավականին։ Այնտեղ, չգիտեմ, թխվածքներից օրինակ Հարբած բալն եմ շատ սիրում, Պիաննա Վիշնյակի մանաս։ Այնտեղ օրինակ զուգային թղթերից բանն եմ սիրում, այն կոշտ չորեր են, որ մեջը փետ ա մի տեսակ ցավացնող։ Արմեն հերիքա էլի, աղբորպես հերիքա պատմես ինչեր ես սիրում։ Բրաճան բասոն աստեղ, հա։ Ներսն է աղբերս։ Մի հատ գնամ մեր սիստրիչքին տենամ գամ էլի։ Մտի մենք եկա։ Արմեն, սպասի մեզ։ Արմեն, էլ սպասի։ Կլինի չէ, որ մտնեսնես են քո կլասիկ հարցերից չտաս։ Ինչ կլասիկ հարց։ Ոնց ինչ կլասիկ հարց։ Այն քո կլասիկ էշ հարցերից եմ, որ կանգնում ես դանգլի դեմքով հարցնում ես առանց միմիկա փոխելու։ Ասենք օրինակ, աղբերս, ասենք դու այն կլասի տղա ես, որ կարաս ասենք 1000 դրամոս կորցնես ու չնեղվես, չէ, աղբեր, հա։ Հետ կլասի տղա ես, չէ։ Այս էշ հարցերից կարաս չտաս։ Ինչ ես ճապասնում, հա։ Վայլուս դես։ Լսել եմ կոնֆուզն է, հա եկե։ Օր եկավ ապե, եկավ։ Պատրաստվեք, ես բոցա թքում, նայ, բոցա թքում, դե մի դավայ, մի հատ բոց կրակի։ Կրակի, ուրփաթ շաբաթ կրակի։ Ջոգիրս ֆրծես, կրակին ջոգիր ֆրծես սարքես կիրակերը շատ ճկուն է, օր շատ ճկուն է, ֆրծես կիրակի սարքես, արա ճկուն ես դնո։ Այս ինչ փռշտոց էր նորո։ Այս էն էլ, ապա կարող է գրիպ ես։ Չէ, մի վախցես, ուղղակի երեք մրսել եմ։ Ապա ուր է կոնֆուզը բա։ Էս է։ Ապե, ասում կարող է თან կոնֆուզի հետ մի տեն ասենք, բայց լավ հաց ուտենք։ Դե հա, տես միտը պետք է գնացվի։ Ո՞ր տոկոս ախպեր։ Ես մեծ լավ տեղ գիտեմ, կարող գնանք։ Օ, գիտեմ այդ ձեր թիթիս տեղերը, որ այսքան ամանի մեջ դնում են այսքան ուտելիք ու այսքան բումաժնիկը դառնում է այսքան։ Ես գիտեմ ուր ենք գնում։ Գնում ենք հայկական ավանդական ռեստորան ու ուտում ենք մեր հայկական ավանդական ուտեստները։ Ո՞ր տոկոս։ Всё։
Քուրս ուրեմն նա ինչ ես բերում ախպեր ջան 40 հատ խինկալի 6 հատ աջարական կոմբոստա վաշլից իմերիտական խաչապուրի ինչ կուտեք օստրի բեր մի 6 հատ դու օջախուրի կուտես սոն 4 հատ օջախուրի բեր կուտես գիտես ինչ լավն է ու երևի հերիքա Օրո մորանում է հայ եկել չաչա Լսրա աչքերը նայեք ոնց է փայլում։ Նայեք ոնց է փայլում։ Գիտեք ինչի՞, որովհետև հեսա չաչա է խմելու։ Իսկ ով չգիտի թե չաչան ինչ է, ասեմ, չաչան այդ վրացական, ավանդական օղու տեսակա։ Դեմքը Ժողովուրդ ջան մատ կենաց եմ ուզում ասեմ Ուզում խմեմ Բայց կլինի ես ասեմ։ Oh. Պես նորոյի կենաց ընդհատեց։ բայց այս մի բան չես տենում։ Ասա մեռնեմ ջանիդ Բրատվա, զանաս։ Երևս դրա համար ընդհատիր ինձի Ախպեր ես։ Բա հիմա ինչ ա լինելու։ Չգիտեմ ապե, բայց ինձ էլ է բեսամ թե հետաքրքիր։ Ոնց ասիր մեռնեմ քեզ Զանաս Զանաս ախպերն է։ Զանաս Զանաս ախպերն է։ Զանաս Զանաս։ Զանաս Զանաս ախպեր ջան Զանաս Դանաս։ Զանաս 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 Հոգնած եմ ինձ կտոնես տուն օրավոտը շուտ եմ արտանալու գործի եմ Լի կշտացել մենակ քո մասին սկսեցին մտածել, նստեցինք նոր ենք եկելի է։ Գիտեմ կյանքս ուղղակի դե շատ հոգնած եմ քունս տանում եմ ուզում քնեմ Սոն դու ես ինժեներ ունենք ու ես չեմ ասի հաստատ որ դուրս են գալիսի։ Ես կասեմ Ժողովուրդ ջան գրիգը իրան մի քիչ ոտ ազգում տոնեմ տուն թող քնի էլի մի քիչ հանգստանա էլի Ինչ ա եղել գրիգ ջան, նոր լավ էր։ Հա էլի գրճան նոր լավ է ինչ եղավ Վարը Անաբա փորս ա ծավում բա չիմացակ ահա որ ձևի փորս սկսես ծավալ ահա որ Դու գնա հանգիստ քնի ես դեռ շաբաթ ստեղ եմ, կտեսնենք։ Ախպեր ճիշտ ասում, գնա հանգիստում քնի։ Ես էլ մի 60 տարի աստեղ եմ էլի, կտենանք ոնց է չլինի։ Ոսկի վաղը։ Ախպեր եկեք ես ձեզ կտանեմ Ողջություն նորս։ Ախպեր ճիշտ ասում էլի։ Դուք հանգիստ հաշիվը փակեք գնացեք, ես ու Միշը կլրվենք էլի, խոսանք, բան կանենք, կուտենք։ Աղոս դու։ Ախպերս կարք ինձ էլ տնեք։ Արի ախպերս։ Չէ ախպերներ դե ես գրիգին ու սոնային տանեմ գրիգի ավտոյով դուք էլ անում ջան իմ ավտոյով եկեք պրոստը ես խմած վաղտ իմ ավտոն չեմ քշում էլի Ես չեմ քո ավտոն։ Հա Հո մի գարդեն Գրակ Ապա կարևոր է։ Որապե լավա հիշեցի, էլի մեծ թե կանգն է էլի։ Ինչ էլ է Հել մի վարկյան։ Վախ խորա, հորա չեն հան է։ Ուխ խորա ես քո, թեք հետ սրա տերը։
Վասիլը։ Իե։ Ես ֆրեշնոց ես բացը խաբար չես անում։ Նոր այս իմը չի։ Բանում է քո նկարներով։ Ապե, Հա։ ես ասել էի, չէ՞ որ իր գունը գամ տնամ ես ամեն ինչը ստեա, լավ չի լինելու հաստատ։ Ասել էիր հետո։ Ախպերեն ջան մի րոպե կներեք էլի։ Բարի օր ձեզ։ Ապե, սրանք կռվի տոնում են եկե, պետք չի էլի միշտ հավայից այդ ուտենք։ Հեսա ես կետամ սրանց այդ կխոսամ, կերթեմ, ջոգի։ Դու գիտես քո ախպոր շուգր լեզուն ընկել ջան։ Սպասեք ստես ես կխոսամ։ Տղեկ ջան, ախպերներ ջան, արտակինից բեսեմ տենց կարգին տղեկ եք երևում, մեռնեմ ձեզ։ Մենք էլ ձեր մաստի տղեկ ենք, ախպերներ ջան։ Չարժի էլի ստե հավայ ուրիշ բան։ Վախ։ Վախանա։ Արա վախու Ратататата. Բերներ կոֆե խմում եք, չէ՞։ Ինչ կոֆե ա որ։ Ոնց ինչ կոֆե։ Ապաչի։ Կարաս ասես ապաչի։ Ապաչի։ Մալադից։ Սուշի զարմացա դու ոնց չփախար։ Զարված ասենք որ։ Վաղը համերգ ունեմ երկելու, սենց ոնց եմ երկի։ Կամ ես երկեմ։ Ինչ ասիկ։ Որ անկեղծ նմանել ենք տեսքով չեն ինձ թվում է չեն տեղը չեն բերի։ Եթե նմանել ենք հրաշով, բանով նման ենք, էլի ձայնով ենք անկեղծ նմանել։ Մտ երկում ասենք լիքը մարդ չի տարբերում, էլի, ասենք Я так люблю тебя, моя бэйби-мама. Тебе не нужны Гуччи, Луи и Прада. Своей красотой убила во мне гада. Мне копают с небес. Ну и ладно, что на нас? Посмотри на нас, что мы делаем с тобой. Мы заняты сейчас. Я так люблю тебя, моя бэйби-мама. Гуччи, Луи, Прада. Волшебная Ариэль. Он все равно не стомакал остаться. Անկեղծ էլի ասենք։ Տնացիկ չեն տարբերում։ Շատ համարեց Գրիգսոնեի ֆրեժը։ Յոմ յոմ։ Ախորա հորը սարավ ես գնացել ուշ կժանոց աստես սաղ։ Դառնա այս թվում։ Բերինձ է հետը տղելի աղբոր, պես չեմ։ Բրեդ բան վալտը չէի բայց։ Волшебная Այ, մենք ինչքան շատ ենք, չէ, սիրում բազար անել հայերս, չէ, բազար։ Կան դալիճում մարդիկ, ովքեր իրենց կյանքում գոնե մի անգամ բազար են արել։ Հորո։ Աղջիկները կային, որ բազար են արել։ Բա դու ինչի ծապ չեր տալիս, աղբերս։ Չես արել, հա, բազար։ Դու խտչերիք է, տեն են սաղ կյանքդ մաքուր ճիշտ ես ապրե բազարի կարիք չել է, աղբեր։ Ինչ անենք, մտ բազար չանենք, մտ ունեն ասելի բազարը պետք է, էլի։ Որ կոսենք ստենդը արցեն են բազարել ես, ասես պեգերիգի հետ։ Չէ, ես քո համար եմ մտածում, զուտ քո փողոցային ռեզյումեի համար, վրատ։ Որ մեջը գրած լինի, որ գոնե մի անգամ արել ես, էլի։ Թե չէ ասենք ես ոչ մի բազարում լուրջ չեն ընդունի։ Այսքան այդ բազարի ներկա եղա, վստահ եմ շատ մարդիկ են ներկա եղել ու շատերն են ֆիքսել։ Արա բազարների ժամանակ մակրասեր կեղտ մանեկող բազար անողներ կան, ոչ թե խոսալուց դեմինի վրից կեղտը հանում են, որ շորի վրից կեղտ անում, որ ախպերս մեռնեմ քեզ բավոր էդի քեզ ասվել հանգերս, ասենք ախպերս, ես մասը ուսը թափ տալով դիմացին, մեռնեմ կյանքի։ Չես մոտիկացել, որ մեր նման լավ ախպերներին ախպեր, հա։ Արա բրեն կեղտ է ման գալի, բայց այդ կեղտ ման գալու ժամանակ վրից կեղտերը հանում է, որ մաքուր լինի, արա։
Ինչ մաքրություն, ասենք ինչի համար է մաքրում դեմինին, ասենք մեկը 2 րոպե հետո քացով տալու ես դոշին կեղտո տեսել երա խի ես մաքրում։ Բայց դե կարող է երկար է մտածել ու իրա ոտի հետքի համար տեղ է ազատում, էլի որ կեղտ մեղտ չլինի լրի ոտի հետքը շժմ, սենց դոշին տեղավորում, էլի։ Ինչ ես խնդում, ապեր։ Խես խնդում ստենդափներից վրա։ Ինչը խնդալու բան ասեցի։ Կատակ եմ ախպերս խնդալու բան ասեցի։ Երկրորդ բազարն է լավ։ Արդեն թեմայի մեջ ես։ Այ